Այնպես կանգառուր բերեցին, հասցրեցին։ Այնքան ուսանողներ այստեղ մեքենաները կանգնացրեցին, որ ավտոբուսի կանգառը տարան աշխարհի ծերը։ Էդ էս ասում։ Այսօր մի հատ ուսանող եկել է քնության, ես բերանից չբացած ասում եմ ընկեր Մելիքյան, ոչ սովորել եմ, ոչ էլ սովորելու եմ։ Դնում ես դիր, չես դնում կստիպեն կդնես։ Պատկերացնում ես։ Կտրեցիր դրան քնությունից։ Ախր ոնց կտրեմ, որ հերը ջերմուղի պետն է։ Ես տղուն կտրեմ, ինքն է մեր ջերերը կկտրի։ Հələ որ ասում ես տենց ջուր ներվերս հելնում է։ Գիտես ինչ են անում։ Բռնեցին, ծախեցին եսիմում, ոչ տիրություն են անում, ոչ հետարքրվում են, ինչ են անում, երբ են տալի ջուրը, ոնց են տալի։ Մեր մոտ բաբշե հայտարարակություն է։ Օրվա մեջ երկու անգամ են տալի մի-մի ժամով։ Մտնում եմ լողանալու, մարմնիս էս քեսը լվանում եմ, ջուրը կտրում են։ Ես մյուս քեսը միշտ մնում է կեղտոտ։ Էդ էս ասում։ Հələ ասում է, ուզում է այդ ջրի վարձերը թանգացնեն։ Պատկերացնում ես, ասա եղած բանը կարակ թանգացնեք, չեղածը ո՞նց եք թանգացնում։ Մարդիկ գոնե հաց ու ջուր են ուտում։ Հիմա ուզում եք ինձ անենք մենակ ցամաք հաց ուտեն։ Հասկացեք ախր այդ աշխատավարձով ապրող մարդիկ փող չունեն։ Հովանեսյան ջան, այն 50 դոլարը, որ պարտքով վերցրել էի, տղայիս Նշանդրեքի համար։ Հեսա բերել եմ։ Բայց մի խնդրանք ունեմ, եթե հնարավոր է իհարկե, ուզում ենք պատասխան այցով աղջկատուն գնալ։ Մի լավ նվեր եմ ուզում գնեմ, եթե հնարավոր է մնա ինձ, մյուս աշխատավարձին անմիջապես կտամ։ Պրոբլեմ չկա, մյուս աշխատավարձին տուր։ Շնորհակալ եմ, Հովանեսյան ջան։ Եթե քեզ տապա, խնդրեմ, բերել եմ, բայց եթե հնարավոր է մնա մոտս, էլի նվեր տանեն գոնե։ Պրոբլեմ չկա, մյուս ամիս տուր։ Շատ շնորհակալ եմ, Հովանեսյան ջան, շնորհակալ եմ։ Ես մեր ռայոնը որ ջուր եմ։ У нас пощады не проси. Օպարներ ջան, այս ջրից էի խոսում, խոսքները դանակով կդրեմ։ Այս խոսակցությունը ջրեք, ստի ավելի կարևոր խոսակցություն կա։ Ինչքան փող ունեք, հանում եք վրաս տալիս եք ինձ։ Հովանեսյան ջան, արի ես պարտ կտամ, հա։ Теперь расплачиваться поздно. Посмотри на эти звезды, посмотри на это небо.